Բելգիայի խորհրդարանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովը 3 ընդունեց Արցախի ճանաչման վերաբերյալ բանաձև։ Նկատենք, Ֆրանսիայից հետո Բելգիայի խորհրդարանը երկրորդ պետությունն է, որ դնում է Արցախի ճանաչման եւ տարածքային ամբողջության վերականգնման հարցը։ Սակայն նշենք, որ Միսկի խմբի համանախագահա երկիր Ֆրանսիայից բացի միուս համանախագահը Ամերիկայի Միացյալ Նահանգները եւս բարբար բարձրացնում է Կարգավիճակի հարցը, նշելով, որ պետք է լինի լիարժեք կարգավորում եւ նոեմբերի 9-ի փաստաթու 88 կողմի եւ 3 դեմձայնով էր ընդունել Բանաձևը, որտեղ ընդգծվում է Լեռնային Ղարաբաղի ճանաչման հրաតապ անհրաժեշտությունը։ Բանաձևում նաեւ արձանագրվում էին Ադրբեջանի կողմից ռազմական ճանապարհով խախացան Գորձընթացը ախողելու եւ Լեռնային Ղարաբաղում Թուրքիայի աջակցությամբ ահաբեկչական խմբավորումների վարձկանների տեղակայման փաստերը։ Իհեսնենք, որ նոեմբերի 25-ին էլ Ֆրանսիայի Խորհրդարանի Վերին Паլատը Սենատն էր 305 կող և 1 դեմձայների հրաաբերացությամբ ընդունել Արցախի անկախությունը ճ համարակալություն խորհրդատվական բնույթ ունի։ Իսկ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը հռչակոզացրել ունեցել, որի ժամանակ քննարկել են Լեռնային Ղարաբաղում հումանիտար խնդիրների լուծման ուղղված հնարավոր քայլերի իրականացումը՝ ռուս խաղաղապահների Հայաստանի եւ Ադրբեջանի հետ համագործակցությամբ։